Տասք շառունակ եմ, եբ դու մետ ես ինս տեվում են ուրիշ թևեր է, թևեր գիտեն չուշ ճանապարը տանում են վերս է, տու ինձ սեր, որի կարիքը ես ուներ, տուր գույներ, որոնցով երակյանքը կներկեմ, կհաղթեմ կանցնեմ հիմա ամեն ինչ, ինչ է ինձ ու քեզ խանգարում ա, եբ դու մետ ես հավատաշվան, չկա տես մի բան, որ ինձ վախացնում ա, ասա ինչ ես ուզում ես ասեմ, ինչա պետք քո համար աշխարհ շուտ հետամ ամեն ինչ կշտկենք, սիրում ես իմ քեզ իմ հեշտակ, դու մետ ես ամեն ինչ ունեմ, իմ միակ ինքան շատ բան կա, որ մեզ կփորձի քցի, դու ուժեղ ես գանց քո հետը մի հազարի կյանքը մեր, ամեն ինչ ընթացքը թելադրում, օգնի չստադեմ, առանց քեզ չի ստացվում, դու ինձ զրացնում ես, առանց քեզ կիսատնեմ, աշխես բաց որ դենամ ինքս ինձ խափում եմ, սիրում եմ քեզ ու վսյո, առանց քեզ չեմ կարա օգնի անցնել, դժվարը մենակով է դժվարա, էն ինչի ծնվել է ներսումս այն ժամանակ, հիմա արդեն հասունացել ա, կներես ինձ ամեն ինչի համար, ինչը քեզ ցավացել ա, կարևոր անցել ա, դեպի այդ ճանապարհ չհիշի են կրակը, որ ներսումս ա կյանքում չի մարի, արի բռնեն կարևորը, որը հավատարի իմա ինքը կոգնի ամեն հարցում, ինքը մեր կողքին ա, ինքը մեր լավ ուրախանում ա, վատով տխրում, մնանք իրա հետ, ինքն ա մեզ միշտ պահում, հասկացի ինչ ես ուզում, արդյունքում ունենաս, գիտե մի բան իրա հետ ամեն ինչ կարաս, դե հիմա ժպտակո մոտ էդ լավ ա ստացվում, էդ ինձ ուժը տալիս բարձացնում, իմ էդ հեշտ չի, էդ ես գիտեմ, դու կարաս ինձ փոխես, օքեյ ընդունում եմ, ասա որ ստեղս, ասա որ կողքիս, դու իրար դուշում չես տալիս կյանքիս, հեռջ գնաս, մնա իմ մոտ, ուզում ես տենամ, ամեն րոպե, ամեն վայրկյան, ամեն արավոր, ասու շնորհակալ եմ քո համար, մենք իրար հետ ճանապարհ ունենք անցնելու երկար, և գա հիասթափությունը չի հիասթափվես, մեզ արա թողինք հիասթափվի, դու ուժեղ ես, ես քեզ սիրում եմ ու էդ ընդմիշտ, խոսքերս կարաս քենես, զննես, ես խոսում եմ բաց ու խոսում եմ ճիշտ,